Բարև ձեզ, AMJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը, ամենակարևորները նախ համարոտ տեսաշարով։ Սենատի հանձնաժողովը հավանություն է տվել Tracy Թեկնածությանը, Կալիֆորնիայում հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը կաճի, Բրիտնի Գրայները վերադառնում է տուն, 13 զինծառայողների աչյունները նույնականացրել են, Էրդողանի խորհրդականը մեղադրել է հայկական Սփյուռքին, Արցախի նախագահ հարցազրույց է տվել ֆրանսիական հեռուստաընկերությանը։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին գործերի հանձնաժողովը հավանություն է տվել Լին Թրեյսի թեկնածությանը Ռուսաստանում դեսպանի պաշտոնում, հայտնել են հանձնաժողովի մամուլի ծառայությունից։ Ըստ ընթացակարգի, Թրեյսիի նշանակման հարցը հաջորդիվ պետք է քննարկվի Կոնգրեսի վերին պալատում, քվեարկության օրը դեռևս նշանակված չէ։ Նախագահ Ջո Բայդենը Թրեյսիի թեկնածությունը Ռուսաստանում ամերիկյան դիվանագիտական առաքելության ղեկավարի պաշտոնում առաջադրել էր սեպտեմբերին։ Ամերիկացիների կեսից ավելին հավանություն չի տալիս Ջո Բայդենի գործունեությանը որպես Միացյալ Նահանգների նախագահ։ Associated Press-ի հարցման մասնակիցների միայն 43%-ն է հավանություն տալիս Բայդենի գործունեությանը, 55%-ը հավանություն չի տալիս։ Դեմոկրատների շրջանում նախագահի վարած քաղաքականությունից գոհ է հարցվածների 77%-ը, հանրապետականների շրջանում ընդամենը 10%-ը։ 10 հանրապետականներից 9-ը և 10 դեմոկրատներից 6-ը դրական պատասխան է տվել այն հարցին, թե արդյոք տնտեսությունը գտնվում է անմխիթար վիճակում։ Հուլիսի 30-ին Ջո Բայդենի վարկանիշը իջել է իր երթմնակալությունից ի վեր մինչև 38%։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփի իրավաբանների թիմը նրա Ֆլորիդայում գտնվող պահոցում հայտնաբերել է 2 գաղտնի փաստաթուղթ, որոնք դեռ չեն հասել դատախազությանը։ Փաստաբաններն արդեն այդ գաղտնի փաստաթղթի նյութերը անձնել են քննիչներին։ Հուզարկությունները իրականացվել են նրա Մար-ա-Լագոյի կալվածքի մոտ, որտեղ օգոստոսի 8-ին FBI-ի աշխատակիցները հայտնաբերել են գաղտնի, հուշ գաղտնի և կոնֆիդենցիալ պիտակներով փաստաթղթերի տուփեր։ Այդ ժամանակ արտարադատության նախարարությունը լիազորեց ստուգել, արդյոք նախկին նախագահ դեռևս գաղտնի արխիվներ չունի։ Թրամփն հայտարարել է, որ չի խախտել օրենքը և թե ինչպես կարող է նախագահ գաղտնազերծել իր բոլոր փաստաթղթերը։ Հանրապետականները նաև ասել են, որ FBI-ի արշավի ժամանակ ոչ իրեն, ոչ էլ իր փաստաբաններին թույլ չեն տվել մտնել հուզարկությունների վայր։ Բայդենը խոստանում է կրճատել զենքի շրջանառությունը։ Նախագահ Ջո Բայդենը կրկին խոստացել է հասնել Միացյալ Նահանգներում գրոհային զենքի արգելքի ներդրմանը, Կոնգրեսին կոչ անելով օրենքն ընդունել նախքան դեմոկրատական կուսակցությունը հաջորդ ամիս կկորցնի մեծամասնությունը ներկայացուցիչների պալատում։ Խոշոր դրամաչափի զենքի շրջանառության նախորդ արգելքի ժամկետն ավարտվել է 2004 թվականին։ Բայդենը հույս ունի օգտագործել հանրային տրամադրությունները, զանգվածային հրաձգությունների դեպքերից դժգոհությունները, որպեսզի Կոնգրեսին ստիպի անել իր սրտուզածը։ «Մենք դա նախկինում արել ենք», ասել է Բայդենը, ելույթ ունենալով հրազենի կիրառման զոհերի հիշատակի միջոցառմանը, որը տեղի է ունեցել Վաշինգտոնում Սուրբ Մարկոսի եպիսկոպոսական եկեղեցում։ «Մենք արել ենք դա և գիտեք ինչ, աշխատել է, կարող ենք կրկին անել»։ Հիշատակի արարողությունն ու մոմավառությունը, որ կազմակերպել էր Newtown Action Alliance իրավապաշտման կազմակերպությունը, նվիրված էր 2012 թվականի դեկտեմբերի 14-ին Սենդի Հուկ դպրոցում կատարված սպանդին, երբ 20 ուսանողներ և 6 ուսուցիչներ էին զոհվել 20-ամյա Ադամ Լանզայի արձակած կրակոցներից։ Հրազենն այսօր Ամերիկայում երեխաների մահվան թիվ 1 պատճառն է, և մեզ խնդրում են խիզախություն դրսևորել, մինչդեռ շատ ընտրյալ պաշտոնատար անձինք չունեն բավարար խիզախություն ընդունել ողջամիտ օրենքները, որ փրկեն մարդկանց կյանքերը, ասել է Սենդի Հուկ դպրոցի նախկին աշակերտուհին։ Բայդենն արդեն վաղուց հանդես է գալիս գրոհային զենքի արգելքի օգտին։ Հունիսին Կոնգրեսն ընդունեց 2-սակցական օրենքը, որ ընդգրկում էր դրույթներ, որոնք թույլ չեն տալիս նահանգներին վտանգավոր մարդկանց զենք վաճառել։ Նոյեմբերին նախագահը հայտարարել էր, թե հասնելու է մինչև հունվարի 3-ը գրոհային զենքի արգելքի օրենքին։ Այդ օրվանից հետո ներկայացուցիչների պալատում մեծամասնություն են կազմելու հանրապետականները, որոնք կողմ են սահմանադրության երկրորդ հավելմանը, և մտադիր չեն ոտնահարել զենքի լաբի շահերը։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Կարգին Ժամպիերը դեռ չի մեկնաբանում օրենքի ընդունման հնարավորությունը, սակայն դեմոկրատները մտադիր են արագ բերել օրենքը, անցկացնել և փաստի առաջ կանգնեցնել հանրապետականներին։
Ամերիկայում 1 գալոն բենզինի միջինգինը հասել է 3.32 դոլարի։ Բենզինի գները ամենաթանկը Կալիֆոռնիա նահանգում են միջինը 4.62 դոլար։ Լոս Անջելես քաունթի 1 գալոն բենզինի գինը 4.71 դոլար է։ Օրենջ քաունթի 1 գալոնը 4.57 դոլար։ Բենզինը Կալիֆոռնիայում ամենաէժանը վաճառվում է Շաստա քաունթիում 4.20 դոլար, ամենաթանկը Մոնո քաունթիում 5.84 դոլար։ Կալիֆոռնիայում հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը կաճի մինչև 15.50 դոլար բոլոր գործատուների համար։ 2022 թվականին նահանգում 1 ժամի նվազագույն աշխատավարձը 14 դոլար է մինչև 25 աշխատակից ունեցող հաստատություններում և 15 դոլար 25-ից ավելի աշխատակիցներ ունեցող հաստատություններում։ 30 քաղաքներում գործատուները ավելին են վճարում կախված քաղաքային կարգավորումների հետ, իսկ 6 խոշոր քաղաքներում աշխատավարձը ավելին է 15.50 դոլարից։ Կալիֆոռնիայում աճում են շնչառական հիվանդությունների գրեթե բոլոր տեսակները։ Առողջապահական իշխանությունները ահազանգ են հնչեցնում, որ հարկավոր է վերադառնալ դիմակների կրման կարգին։ Հյուսիսային և կենտրոնական Կալիֆոռնիայի մի շարք քաունթիներում արդեն իսկ անցել են դիմակների կրման ռեժիմի խստացման։ Իրավիճակը բարդ է ոչ միայն կորոնավիրուսի, այլև գրիպի և շնչառական այլ հիվանդությունների դեպքում։ Ընդ որում հարավային Կալիֆոռնիան իր ցուցանիշներով գրեթե չի զիջում հյուսիսային Կալիֆոռնիայի ցուցանիշներին։ Գրեյները վերադառնում է տուն։ Զենքի ապօրինի վաճառքի և մի շարք ծանր այլ հոդվածներով Ամերիկայում 25 տարվա ազատազրկման դատապարտված ռուսաստանցի Վիկտոր Բուտին այսօր փոխանակել են թմրադեղ ապօրինի ներկրելու հոդվածով Ռուսաստանում 9 տարվա ազատազրկման դատապարտված ամերիկուհի բասկետբոլիստ Բրիթնի Գրայների հետ։ Փոխանակումն այսօր տեղի է ունեցել Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաք Աբու Դաբիի միջազգային օդանավակայանի տարածքում։ Ըստ ռուսական կողմի ամերիկացիները երկար ժամանակ մերժել են փոխանակման գործարքում Պուտին ներառելու ռուսական կողմի պահանջը, սակայն բանակցությունների արդյունքում ի վերջո համաձայնության են եկել։ Իրավապաշտպան Իվան Մելնիկովը հայտնել է, որ երկու բանտարկյալները փոխանակումից առաջ ներում են ստացել և հետևաբար հարկադրված չեն լինի շարունակել պատիժի կրումն իրենց երկրներում։ Նախագահ Բայդենը Թվիտերում գրել է Բրիթնի Գրայների ազատ արձակման մասին։ Նա նկար է հրապարակել, որում երևում են փոխնախագահ Հերիսն ու Գրայների կինը Շրելը։ Նախագահն այնուհետև ելույթ է ունեցել Սպիտակ տանը, հայտարարել, թե վարչակազմը ձգտում է ազատել արտերկրում բոլոր ձերբակալված ամերիկացիներին և դա Սպիտակ տան գերակայություններից է։ Ցավոք դեռ չի հաջողվել հասնել Փոլ Ուիլենի ազատմանը, բայց մենք աշխատում ենք այդ ուղությամբ, նշել է նախագահը։ Բայդենը նշել է, որ Գրայներն արդեն ինքնաթիռում է և ժամանում է նահանգներ։ Գրայները ազատ է արձակվել ռուսական քրեական գաղութից 5-7 օրը դատապարտված ռուս զենքվաճառող Վիկտոր Բուտի հետ բանտարկյալների փոխանակման արդյունքում։ Հիշեցնենք, որ բասկետբոլիստ Բրիթնի Գրայները օգոստոսի Սամսին ռուսական դատարանի կողմից դատապարտվել էր 9 տարվա ազատազրկման խիստ ռեժիմի գաղութում թմրանյութ կրելու մեղադրանքով։ Նա 2022 թվականի փետրվար ամսին Շերեմեթևո օդանավակայանում էր ձերբակալվել ուղեբեռում կանեփի յուղ պարունակող պարկուչներ հայտնաբերվելուց հետո։ Անցյալ ամիս նրան ուղարկել էին պատիժը Մորդովիայի քրեա կատարողական գաղութում կրելու։ Ոստիկանությունը նախազգուշացում է տարածել այսպես կոչված բանկ ջակինգ տեսակի հանցագործությունների աճի մասին։ Չարագործները բանկերի կամ բանկոմատների մոտ հետևում են իրենց զոհերին, հետապնդում և ուժով խլում գումարը։ Բրբենքի ոստիկանության լեյտենանտ Դերի Գրինի խոսքով այս հանցագործությունները չափազանց վտանգավոր են դարձել մարդկանց կյանքի և առողջության համար։ Հանցագործները հետապնդում են ոչինչ չկասկածող մարդկանց հարվածում, անակնկալի բերում և կողոպտում։ Իրավապահները տարածել են հուլիսին Sherman Oaks-ում կատարված դեպքի տեսանյութը, երբ ճարագործները 10,000 դոլար էին կողոպտել Wells Fargo բանկից դուրս եկող հաճախորդից։ Քաղաքացիները ևս խիստ անհանգստացած են այս դեպքերի մասին, տեղեկությունները նրանց էլ են հասնում։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը 48 աշխատակիցների մեղադրել է Ուեսթ Լոս Անջելեսի հատվածում խարդախություններ անելու, իրենց աշխատաժամանակը ավելին գրելու և հավելյալ գումարներ ստանալու մեջ, բայց դատարանը մերժել է նրանց դեմ հայցերը։ Գրեթե մի ամբողջ բաժանմունքի հեռացրել են աշխատանքից, նրանց փոխարեն նոր կազմ հավաքել։ Ընդհանուր առմամբ 54 ոստիկանների 302 դրվագով մեղադրանք էր առաջադրվել, բայց Լոս Անջելես քաունթի գերագույն դատարանը մերժել է բոլոր գործերը, որևէ ոստիկան իրեն մեղավոր չի ճանաչել։
Մակը հրապարակել է Ուկրաինայում ռուս զինվորականների կողմից խաղաղ բնակչության զանգվածային սպանությունների մասին զեկույցը։ Դիտենք Դավիթ Ղուլղասարյանի պատրաստած ռեպորտաժը։ Մակը հրապարակել է Ուկրաինայում ռուս զինվորականների կողմից խաղաղ բնակչության զանգվածային սպանությունների մասին զեկույցը։ Ուկրաինայում ՄԱԿ-ի մարդու իրավունքների դիտորդական առաքելության ղեկավար Մաթիլդա Բոգները հայտարարել է, որ 2022 թվականի փետրվարի 24-ին Ռուսաստանի լայնամասշտաբ ներխուժումից հետո ռուս զինվորականները մահապատժի են ենթարկել ուկրաինացի հարյուրավոր խաղաղ բնակիչների։ Ինչպես նշվում է մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի հաղորդագրության մեջ, դիտորդական առաքելության զեկույցը մանրամասնում է, թե ինչպես են ռուսական զորքերը փետրվարի 24-ից ապրիլի 6-ը սպանել խաղաղ բնակիչներին Ուկրաինայի Կիևի, Չերնիգովի և Սումի շրջանների բնակավայրերում։ Այսպես Կիևի մերձակայքում գտնվող Բուչա քաղաքում, որը մարտի 5-ից 30-ը գտնվել է ռուսական զորքերի վերահսկողության տակ, առաքելությունը փաստագրել է 73 խաղաղ բնակիչների սպանությունը։ Նշվում է, որ սպանվածների թվում եղել է 54 տղամարդ, 16 կին, 2 տղա և 1 աղջիկ։ Եվս 105 ենթադրյալ սպանություն հաստատման փուլում է։ Զեկույցում նշվում է, որ ՄԱԿ-ում այժմ փաստագրել են 441 խաղաղ բնակիչների, 341 տղամարդ, 72 կին, 20 տղա և 8 աղջիկ, բռնի մահը 3 շրջաններում միայն ռուսական ներխուժման առաջին 6 շաբաթների ընթացքում։ Կազմակերպությունը նախազգուշացրել է, որ իրական թվերը ամենայն հավանականությամբ շատ ավելի մեծ կլինեն, քանի որ քննվում են ևս 198 սպանությունները, որոնք տեղի են ունեցել Ուկրաինայի Կիևի, Չերնիգովի և Սումի շրջաններում ռուսական զորքերի կողմից օկուպացիայի ժամանակ։ Բացի այդ, հաղորդվում է շրջանների օկուպացիայի ժամանակ ուկրաինացիներին անօրինական պահման վայրերում մահապատժի ենթարկելու մասին։ Քաղաքացիները ռուսների թիրախում են եղել ճանապարհներին, բնակարանների ներսում կամ դրանց միջև շարժվելիս, այդ թվում մարտական գործողությունների գոտուց դուրս գալու փորձի ժամանակ։ Ռուս զինվորները խաղաղ բնակիչներին տարել են ժամանակավոր գերության վայրեր, այնուհետև գերության մեջ մահապատժի են ենթարկել։ Զոհերից շատերի մարմինները գտել են կապված ձեռքերով և գլխի հրազենային վնասվածքներով, ավելացրել է Բոգները։ Միաժամանակ ՄԱԿ-ի զեկույցում ընդգծված է, որ օկուպանտների կողմից մահապատժի ենթարկված բոլոր զոհերի 88%-ը տղամարդիկ և տղաներ են։ Ուկրաինական զինված ուժերը հակահարձակման ընթացքում 1888 քաղաք և գյուղեր են ազատագրել ռուսական օկուպացիայից, իր երեկոյան ելույթում ասել է նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Օկուպացիայի մեջ ըստ նրա մնում է մոտավորապես նույնքան բնակավայր։ Սա նշանակում է, որ այժմ ուկրաինական ռազմիդաշտում որոշվում է միլիոնավոր մարդկանց ճակատագիրը։ «Մենք իրավունք չունենք ոչ մեկին թողնել ռուսական օկուպացիայի մեջ», ասել է Զելենսկին։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կրիչկոն նախազգուշացրել է այս ձմռանը մայրաքաղաքում ապոկալիպսիսի մասին, եթե ենթակառուցվածքներին ռուսական օդային հարվածները շարունակվեն, սակայն պնդել է, որ այժմ կարիք չկա բնակիչներին տարհանելու, թեև նրանք պետք է պատրաստ լինեն նաև այդ սցենարին։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Աթինաս Քեյք Ստուդիո խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով եւ լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեմ պատրաստել տորթեր, սպանջ քեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ եւ ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք քեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Աթինաս Քեյք Ստուդիո, պաստառին երևացող հեռախոսահամարներով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Համար ապաղպաղակ
Միակ պահպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պահպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պահպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պահպաղակ, Թամարա պահպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000. Տաս օր առաջ Ադրբեջանը սեպտեմբերյան մարտերում զոհված 13 զինծառայողների մարմիններ փոխանցեց հայկական կողմին։ Գենետիկ փորձաքննությունները այսօր ավարտվել են, բոլոր մարմինները նույնականացվել։ Բոլոր 13 մարմիններն են նույնականացվել են, ես կարծում եմ, որ արդեն հանձնել են ծնողներին։ Մենք մեր մասով աշխատանքները ավարտել ենք հենց այսօր։ Ազատությանը փոխանցեց դատաբժշկական կենտրոնի մոլեկուլային գենետիկայի փորձակնությունների բաժնի վարիչ Մարինե Բաղդասարյանը։ Նրա խոսքով կրկնակի փորձակնության կարիք չի եղել։ Բաքուն սեպտեմբերից մինչև այժմ հայկական կողմին 156 զինծառայողի մարմին է փոխանցել։ Ադրբեջանը մարտերից հետո այդպես էլ թույլ չտվեց, որպեսզի հայկական կողմը գրավված տարածքներից դուրս բերի վիրավոր կամ զոհված զինծառայողներին, ոչ պաշտոնական տվյալով դեռևս 3 անհետ կորած կա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պատգամավորական մանդատներ է տրամադրել Հայաստան Դաշինքի անդամներ Մհեր Սահակյանին, Արփինե Վարդանյանին և Իրինա Գասպարյանին։ Դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի 6 թեկնածուներ ինքնաբացարքի դիմում էին ներկայացրել, այսպիսով հրաժարվելով մանդատներից։ Հայաստան Դաշինքից մանդատ ստացողների մեջ է նաև Զոլակարի նախկին համայնքապետ Արման Ղազարյանը։ Նրա պաշտոնավարման ժամանակ ապամոնտաժվել և յուրացվել էր համայնքի հողերը ոռոգելու համար խորհրդային տարիներին կառուցված 1.8 կիլոմետր երկարությամբ ջրագիծը։ Քնչական կոմիտեն կարճել է բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահներ Ռուբեն Վարդազարյանի և Գագիկ Ջահանգիրյանի ահմակահարույց զրույցի մասով առուցված քրեական վարույթը, գրում է Ժողովուրդ օրաթերթը։ Հիշեցնենք, որ հունիսի 20-ին հրավիրված ասուլիսում բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ Ռուբեն Վարդազարյանը հրապարակել էր Գագիկ Ջահանգիրյանի հետ ունեցած զրույցի ձայնագրությունը, որում Ջահանգիրյանը հորդորում էր այն ժամանակ դեռ ԲԴԽ նախագահի պաշտոնը զբաղեցնող Ռուբեն Վարդազարյանին հրաժարական տալ և խոսում է քրեական գործերի ընթացքին միջամտելու մասին։ Վարդազարյանի լիազորությունները դադարեցվել էին, Ջահանգիրյանն էլ հրաժարական էր ներկայացրել։ Հարայիկ Հարությունյանը հարցազրույց է տվել ֆրանսիական ալիքին։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հարցազրույց է տվել Ֆրանս 24 հեռուստաընկերությանը և ասել, որ Արցախի իշխանությունների առաջնային խնդիրը 40,000 փախստականների կեցության, կյանքի և աշխատանքի համար պայմաններ ստեղծելն է, սակայն Ադրբեջանն ամեն միջոցով խոչընդոտում է դրան։ Իբրև ապացույց նա մատնանշել է ամենօր հրադադարի խախտման դեպքերը և Լաչինի միջանցքում վերջին միջադեպը։ Ֆրանսիայի ազգային ժողովի ընդունած բանաձևի պահանջը Ղարաբաղի ժողովուրդը պետք է պաշտպանված լինի միջազգային իրավունքով, արդյոք այն է, ինչ դուք եք ցանկանում, հարցրել է հեռուստաընկերության մեկնաբանը։ Անշուշտ, այսօր խաղաղությունը երաշխավորվում է 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ առաքելությունը, որի մանդատը մինչև 2025 թվականն է, սակայն անհրաժեշտություն կա այն լրացնել միջազգային երաշխիքներով, նկատի ունենալով, որ ինքնորոշման իրավունքը և անկախությունը Ղարաբաղի ժողովրդի անվտանգության միակ երաշխիքն են, պատասխանել է Արայիկ Հարությունյանը։
կարող է հիշեցրել է, որ ոչ մի երկիր չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը, եւ նախագահ Հարությունյանը Ֆրանսիայում է հավանաբար ստանալու այդ երկրի աջակցությունը։ Ձեզ ընդունել են ֆրանսիական քաղաքական շրջանակները, բայց ոչ հանրապետության նախագահը։ Ափսոսում եք դրա համար։ Անշուշտ ցավում եմ, որ Ֆրանսիայի գործադիր իշխանությունը նախագահը չեն ընդունել։ Դա մեկ քայլ առաջ կլիներ, բայց հույս ունեմ, որ ապագայում նման հանդիպում կկազմակերպվի մեզ օգնելու համար, նշել է նա։ Բանակցություններին Արցախի մասնակցության վերաբերյալ հարցին ի պատասխան Արցախի նախագահն ափսոսանք է հայտնել, որ ոչ մեկն Արցախի հետ չի բանակցում։ Ադրբեջանը մերժում է մեզ հետ որևէ բանակցություն։ Ադրբեջանական իշխանությունների հետ շփումներ ունենք սոցիալական, հումանիտար հարցերի շուրջ, բայց ոչ երբեք կարգավիճակի կամ ապագայի վերաբերյալ։ Ցավում եմ նաև, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև էլ միջազգային մակարդակով բանակցություններ չկան Արցախի շուրջ։ Լրագրողը նախագահից հետաքրքրվել է, արդյոք Արցախը համաձայն կլինի ինքնավարության Ադրբեջանի կազմում։ Արայք Հարությունյանն ասել է, որ Արցախի ժողովուրդը ԽՍՀՄ փլուզման ժամանակ կատարել է իր ընտրությունը, դա անկախությունն է եւ այդ իրավունքն ամրագրված է Արցախի սահմանադրությամբ։ Արցախն ապագա չունի Ադրբեջանի կազմում։ Մենք պատրաստ ենք նորմալ հարևանության, սակայն անկախության կարգավիճակը բանակցության առարկա չէ, ընդգծել է Արայք Հարությունյանը։ Իսկ ինչու ոչ վերամիավորում Հայաստանի հետ, հարցրել է լրագրողը։ Հայաստանի հետ վերամիավորումը յուրաքանչյուր հայի եւ Արցախցու երազանքն է, սակայն դա հնարավոր չէ միջազգային իրավունքի տեսանկյունից, ասել է Արայք Հարությունյանը։ Պաշտոնական Բաքուն արձագանքել է Արցախի նախագահ Արայք Հարությունյանի Ֆրանս 24 հեռուստալիքին տված հարցազրույցին։ Ֆրանսիայում Ադրբեջանի նորանշանակ դեսպան Լեյլա Աբդուլաևան զայրալից թույտներ է գրել, ֆրանսիային մեղադրանքներ հասցեագրել։ Թուրքիայի նախագահի խոսնակ եւ գլխավոր խորհրդական Իբրահիմ Քալանը անդրադարձել է հայ-թուրքական կարգավորման գործընթացին, համոզմունք է հայտնել, որ առաջիկա 10 տարվա ընթացքում շատ լավ քայլեր են արվելու ոչ միայն Ադրբեջանի, այլև Հայաստանի հետ։ Հայաստանի հետ էլ մեր հարաբերությունները արագորեն կկարգավորվեն։ Ամենաշատը Հայաստանը կշահի, որովհետև Հայաստանը դեպի ծով երկ չունեցող փոքր երկիր է 3 միլիոն բնակչությամբ, ասել է նա։ Քալանը նորից առաջ է քաշել թուրքական այն պնդումները, թե հայկական սփյուռքը չի ցանկանում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում, մեղադրել Ամերիկայի և Ֆրանսիայի հայ համայնքներին։ Թուրքիայում մարդկանց 54.3%-ը կարծում է, որ խտրականության է ենթարկվում քաղաքական հայացքների պատճառով։ Հավասար իրավունքների մոնիտորինգի ասոցիացիան հարցում է անցկացրել Թուրքիայի 26 նահանգներում։ Հարցվածների 25.8%-ն ասել է, որ մշտապես խտրականության է ենթարկվում ազգային պատկանելիության պատճառով, 26.5%-ը կրոնական համոզմունքների, 36.6%-ը միգրանտների ինքնության համար։ Գենդերային ինքնությունը խտրականության պատճառ է հանդիսանում հարցվածներից 36.3%-ի համար։ Պաշտոնյաները քննարկում են թուրք-հայկական Ալիջան սահմանային անցակետի բացումը։ Ըստ թուրքական հեյերի հետ լրատվականի, մեկնարկել է Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունների կարգավորման երկրորդ փուլը։ Ըստ այդ, հայ և թուրք պաշտոնյաները քննարկում են նոր տարուց առաջ Թուրքիա-Հայաստան օդային բեռնափոխադրումների մեկնարկը, այդ թվում Ալիջան սահմանային անցակետի բացումը։ Փետրվարի 2-ին ամիսներ տևած բանակցություններից հետո մեկնարկեցին Ստամբուլ-Երևան առաջին ուղևորափոխադրումները։ Այժմ պաշտոնյաները մոտենում են բանակցությունների ավարտին երկու երկրների միջև բեռնափոխադրումներ սկսելուց առաջ։ Ըստ թուրքական լրատվական աղբյուրների, բեռնափոխադրումները կարող են սկսվել մինչև այս տարվա վերջ, դեկտեմբերի 31-ը։ Մինչև հիմա Հայաստանը թուրքական ապրանքներ էր ձեռք բերում Վրաստանի տարածքով։ Բեռնափոխադրումների մեկնարկով թուրքական ապրանքներն ուղիղ թռիչքով կհասցվեն Հայաստան։ Պաշտոնյաները նաև քննարկում են թուրք-հայկական Ալիջան սահմանային անցակետի բացումը, որը փակ է 93 թվականի ապրիլից։ Արևելյան Իգդիր նահանգում գտնվող անցակետը երկու երկրները կապում են 128 մետր երկարությամբ կամրջով, սակայն այն մոտ 3 տասնամյակ փակ լինելու պատճառով կամուրջը դարձել է անգործունակ։ Անանուն պաշտոնյաները հայտնել են, որ կամուրջը կվերանորոգվի, հավելելով, որ դրա վերանորոգման շուրջ բանակցությունները սկսվել են մի քանի շաբաթ առաջ, սակայն մոտ ապագայում արդյունք չի ակնկալվում, քանի որ ձնարատ եղանակը խոչընդոտում է շինարարական աշխատանքներին։ Հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացի երրորդ փուլը լինելու են երկու երկրների միջև ուղիղ առևտուր սկսելու շուրջ բանակցությունները։ Այդ ուղղությամբ արդեն սկսվել են տեխնիկական աշխատանքները, հավելել են թերթի աղբյուրները։
Իրանում այսօր առավոտյանի կատարենացել բողոքի հակապետական զանգվածային ակցիաներին մասնակցելու համար գերագույն պատժի դատապարտված 11 մեղադրյալներից առաջինի Մոհսեն Շեքարիի մահապատիժը։ Ըստ Թեհրանից ստացված հաղորդագրությունների, նրան այսօր առավոտյան կախաղան են հանել։ Հեղափոխական դատարանը նրան մեղադրել է Աստծո նկատմամբ թշնամանքի համար։ Սեպտեմբերի 25-ին նա մասնակցել է Թեհրանում փողոցներից մեկը փակելու բողոքի ակցիային և դանակով վիրավորել է Բասիջի իշխանամետ աշխարազորայիններից մեկին։ 23-ամյա երիտասարդն հայտարարել է, որ իրեն դատել են ցուցադրաբար և առանց իրավական ընթացակարգի կանոններն ապահովելու։ Իրանում բողոքի զանգվածային ակցիաների ընթացքում զոհվել է ավելի քան 450 մարդ, այդ թվում տասնյակ երեխաներ։ Գվատեմալայի նախկին նախագահին ձերբակալել են։ Գվատեմալայի դատարանը նախկին նախագահ Օտո Պերեսին և նրա օրոք փոխնախագահի պաշտոնը զբաղեցնող Ռոքսանա Բալդետին դատապարտել է 16-ական տարվա ազատազրկման։ Կոռուպցիայի հետ կապված աղմկահարույց բացահայտումներից հետո երկու նախկին պաշտոնյաները 2015 թվականին վաղաժամկետ հեռացվել էին պաշտոնից, զրկվել անձեռնմխելիությունից և ազատազրկվել։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Զույգը մեղավոր է ճանաչվել դավադրության և մաքսային խարդախության հոդվածներով։ Պերեսը, ով Գվատեմալայի նախագահն էր 2012-ից 15 թվականներին, վերջին 7 տարին անցկացրել է բանտում, սպասելով գործով դատավճրին։ Բալդետին 2018 թվականին դատապարտվել էր ավելի քան 15 տարվա ազատազրկման խարդախության առանձին գործով։ Պերեսը և Բալդետին մեղադրվում էին մաքսային խարդախությունների ցանց ղեկավարելու մեջ, նրանց կառավարման ընթացքում ցանցը պետական միջոցներից շուրջ $3.5 միլիոն էր գողացել։ Քննիչները Պերեսին և Բալդետին մեղադրում էին այդ միջոցներից զգալի բաժին ստանալու մեջ։ Իլան Մասկը վերադարձրել է մոլորակի ամենահարուստ մարդու դիտխոսը, այս մասին են վկայում Forbes-ի հաշվարկները։ Մասկն ավելի վաղ իր տեղը զիջել էր ֆրանսիացի Բեռնար Արնոին և նրա ընտանիքին։ Վերջին տեղեկություններով Մասկի կարողությունը գնահատվում է $185.8 միլիարդ, մինչդեռ Արնոյի և նրա ընտանիքի կարողությունը կազմում է $185.5 միլիարդ։ Այսօր այսքանն էինք նախատեսել։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին իրադարձություններին առաջինը տեղեկանալու համար։